Ես իրան մի անգամ, որ հոկտեմբերի 12-ին, 19-ին, 20 թվականին իր հետ հանդիպել եմ, էլի փորձեց էլի փողզիջումային, մողզիջումային, բա դուք լավ վատ ժառանգություն եմ ստեղծեց, ասել է մի վայրկյան։ 20 հոգի մարդ ա եղել, ասել լսի պարոն Փաշինյան, մենք քեզ փոխանցել ենք երկու հայկական պետություն 42000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Դու մտածի ինչ ես քեզնից հետո փոխանցելու։ Ես դե շատ կարևոր բան հիշեցի։ Այդ որ նախկինները շուտ տվել էին։ Բա ոնց էր հոկտեմբերի 19-ին իմ ուղիղ հարցին, ինչ են քեզ առաջարկել, ժողովուրդ ջան, նույնիսկ պատերազմի թեժ պահին հոկտեմբերի 19-ին Նիկոլը ինձ ասել է, թաքուն չի եղել, Իշխան Սաղաթելյանն ա եղել, կարծեմ Լևոն Զուրաբյանն ա եղել, Ստեփան լիքը մարդիկ են եղել։ Ասեց 5+2, Լավրովի պլան։ 5+2 Լավրովի պլան, տեսանք, Լեռնային Ղարաբաղը ունենում էր միջանկյալ կարգավիճակ, այն Շուշին մերն էր մնում, Մարտակերտը մերն էր մնում, Ասկերանը մերն էր մնում։